Բարի երեկո, հարգելի բարեկամներ, այսօր այս համերգով մենք սկսում ենք Հայկական երաժշտական համաժողովի փառատոնը, որը նվիրված է Հայաստանի անկախության 20-ամյակին։ 20 տարին պատմության համար դա մի ակնթարթ է, բայց երաժշտական պատմության մեջ 20 տարին ունեն բավականին մեծ նշանակություն, և 20 տարվա ընթացքում կարելի է իմի բերել, թե ինչ է արվել, ինչ բացթողումներ կան, ինչ ապագա է սպասում մեզ, և մեր այս փառատոնի հիմնական իմաստը հենց այդ է, ներկայացնել հանդիսատեսին մեր երաժշտասեր հասարակությանը այն, ինչ արվել է։ Համերգներում հնչելու են միայն այն ստեղծագործությունները, որոնք գրվել են վերջին 20 տարվա ընթացքում։ 5 համերգներում ներկայացված են համարյա բոլոր երաժշտական ժանրերը, սկսած սիմֆոնիայից, վերջացնելով մասսայական երգերով։ Եվ պետք է ասեմ, որ այն գործերը, որ ցուցադրվելու են փառատոնում, կազմում են ընդամենը մի փոքր մասը այն ստեղծագործությունների, որ գրված է վերջին տարիների ընթացքում։ Գաղտնիք չի, որ կոմպոզիտորների վիճակը այս տարին ընթացքում բավականին ծանր է, բարդ է, միգուցե ինչպես և մյուս արվեստագետների, բայց կոմպոզիտորներին է ինչ-որտեղ նույնիսկ ավելի բարդ։ Կան մեծ խնդիրներ, և ֆինանսական, և բարոյական, բայց չնայած դրան, մենք տեսնում ենք, որ մեր կոմպոզիտորները շարունակում են աշխատել։ Դա մի հրաշալի ֆենոմեն է, գիտեք, մարդիկ անհատույց գրում են և գրում են հիմնական բոլոր երաժշտական ժանրերում։ Պետք է ասեմ, որ վերջին տարիները մանավանդ ակտիվացավ կոմպոզիտորների գործունեությունը, ստեղծվել են մի շարք շատ հետաքրքիր ստեղծագործություններ, որոնք ցավոք միշտ չի, որ հնարավոր է ցույց տալ, բայց փաստը մնում է ապացույց, որ մարդիկ աշխատում են։ Այսօր կոմպոզիտորը լինել Հայաստանում դա ոչ թե մասնագիտություն է, այլ կյանքի գործ։ Այսինքն մարդիկ, որոնց կյանքը գրելու համար են, նրանք շարունակում են գրել։ Իհարկե սա վերաբերում է մեր բոլոր հայ կոմպոզիտորներին, ես չեմ պարփակվում միայն համաժողովի կոմպոզիտորներով։ Երկու խոսք կուզեմ ասել մեր համաժողովի մասին։ Մեր համաժողովը համարյա հասակակիցն է անկախության, որտեղ ես հոկտեմբեր ամսին լրացավ համաժողովի 17 տարին։ Եվ մի հետևություն, որ մենք բոլորս արեցինք, այն էր, որ երբեք ոչ մեկի վրա հույս չդնել, ամեն ինչ անել սեփական ձեռքերով։ Իսկ ինչու համաժողով, այլ ոչ ստեղծագործական միություններ, պետք է ասեմ, որ տարբերությունը շատ մեծ է։ Մեր մոտ հավաքված են համախողներ, ոչ երաժշտական համախողներ, դուք որ լսեք, կհամոզվեք, որ բոլորը գրում են տարբեր ոճով, բոլորը ունեն տարբեր մտածելակերպ երաժշտության մեջ, բայց կա ընդհանուր նպատակներ, կան համագործակցության եզրեր, որը մեզ հավանխմբում է բոլորիս։ Երկրորդ տարբերությունը, մեր մոտ չկա գեներալ և շարքայիններ, մեր մոտ բոլորը և գեներալ են մի ժամանակ և շարքայիններ են, որտև բոլորը հավասարաչափ աշխատում են բոլորիս համար։ Եվ երրորդը, մեզ համար գլխավոր ստեղծագործական կոնտակտը դա կոնտակտն է կատարողների հետ։ Ամեն ինչ անում ենք, որ մենք կատարողների հետ գտնենք իսկապես ստեղծագործական կապեր, որտև երաժշտությունը առանց կատարողների դա մեռած թուղթ է ուղղակի։ Եվ այդ տեսակետից պետք է ասեմ, որ ես ուղղակի զարմացած եմ, ինչ եռանդով մեր երաժիշտ կատարողները վերցրեցին այս ստեղծագործությունները և ինչպես, ինչպիսի տրամադրվածությամբ նրանք սովորում են, նվակում են, և եթե դուք գաք բոլոր համերգներին, դուք կհամոզվեք, որ արդեն իսկապես շարժվել է տեղից այս գործը, և մեր կատարողները նույնպիսի համահեղինակներ են, ինչպես և մենք։ Ես ուզում եմ խորին շնորհակալություն հայտնել մեր մշակույթի նախարարությանը։ Եթե չլներ մշակույթի նախարարությունը, իհարկե մենք չէինք կարողանա այս ամենի չկազմակերպել։ Եվ առանձնապես նախարարին, Տիկին Պողոսյանին, որը շատ նվիրված վերաբերմունք ցույց տվեց այս ուրեմն միջոցառմանը, ուրեմն հոգատարության երկու ձև կա աշխարհում, մեկը բարեգործություն, որը նույնպես ունի շատ մեծ նշանակություն, և մենք բոլորս պետք է խոնարվենք և շնորհակալ լինենք բոլոր այն բարեգործ անձանց կամ կազմակերպությունին, բայց կա մյուս ձևը հովանավորության, ավելի վեհ, դա պետական հովանավորությունն է։
Եվ մենք իսկապես երջանիկ ենք, որ այս դեպքում հենց պետությունն է տեր կանգնում, չնայած երևի այդպես էլ պետք է լինի, բայց ցավոք միշտ չի այդպես հանդիպում, և պետական հովանավորությունը հսկայական ձիրք է տալի, բարոյական մեծ լիցք է տալի ամեն մի ստեղծագործողին, և ստեղծագործողը զգում է, որ պետությունը մեջքին կանգնած է, որ պետությունը շահագրգռված է, որ այս մարդը շարունակի իր գործունեությունը։ Այդ տեսակետից ես իսկապես շատ շնորհակալ եմ։ Մյուս հանգամանքը պետք է ասեմ, որ մենք համաժողովի անդամներս իսկապես մեզ շատ հզոր ենք զգում, շատ ամուր ենք զգում, որովհետև մեզ հետ է իր խորհուրդներով, իր զրույցներով, իր ներկայությամբ մեր ժամանակների լավագույն կոմպոզիտոր Էդվարդ Միրզյանը, որը հիմա այնտեղ նստած է, ես ուզում եմ ողջունել իրեն։ Սա հսկայական բան է մեզ բոլորի համար։ Այստեղ է գտնվում նաև Ամերիկայից ժամանած մեր կազմակերպության ներկայացիչ Կոստանդին Պետրոսյանը, որ եկավ հատուկ այս փառատոնի համար, և չեմ կարող չհիշեմ, 1.5 ամիս առաջ ես և Մարտին Վարդազարյանը Ամերիկայի Միացյալ Նահանգներում էինք, թե ինչպիսի փառահեղ համերգ կազմակերպեց Գոցիկը այնտեղ նվիրված Հայաստանի անկախության 20-ամյակին, Providence-ի սրահներից մեկում, որտեղ հազարից ավել տեղ կար, լեփլեցուն դահլիճ, և ոչ միայն հայերով, այլ ամերիկացիներով, կոնգրեսականներ կային, սենատորներ կային, մի հրաշալի գործ։ Շատ ուրախ եմ, որ Կոստանդինն էլ այստեղ է, ուզում եմ ողջունել։ Եվ վերջապես ուզում եմ հայտարարել մեր փառատոնը բացված և բեմը տրամադրել մի հիանալի կոլեկտիվի, որի անունն է Երևանի Կամերային Երգչախումբ, որը կարծում եմ իսկապես հաճույք կպատճառի բոլորին, և խոսքը տանք երաժշտությանը։ Շնորհակալություն։ Բարի երեկո, սկսում ենք Երևանի պետական կամերային երգչախմբի համերգը։ Գեղարվեստական ղեկավար և դիրիժոր Հարություն Թոփիկյան, խմբավար Լիլիթ Եդիգարյան, կոնցերտմայստեր Կարինե Հարությունյան, մենակատարներ Սեյրան Ավաքյան, Էդգար Վարոսյան, Թամարա Մոսինյան, Արմենուհի Կարապետյան, ըստ նարեկացու, աղոտք։ Thank you.
Վահրամ Բաբայան, խոսք Վլադիմիր Բատաշովի, Արմենիի սկարբյաշիխ, Սիմֆոնիա Ռեքվիեմ Памяти жертв землетрясения в Армении. Хоровая симфония номер 2 в 5 частях. Катарвумен Ерорт Евгингерорт Массер. В тот день и час здесь будет храм Армении скорбящий. Армении, сыновни.
Լևոն Չաուշյան, ըստ Գրիգոր Նարեկացու, Տաղ Ծննդյան, Տաղ Խաչի Վերացման, Ի խորոց սրտի խոսք Աստծո հետ. Thank you.
Երվանդ Երկանյան, հավատամ գուցե հարություն առնեմ, խմբերքաշար հինգ մասից, խոսք Ռազմիկ Դավոյանի. Կյանքը, կանաչ դաշտի մեջ, անցա անթիվ աշխարներով, որքան ցանկացա, ինձ քանի տարվա կյանք է մնացել. Ստեղծագործությունը նվիրված է Հարություն Թոպիկյանին և Կարինե Հարությունյանին, գրված է 2009 թվականին, կատարվում է առաջին անգամ։ Ты за мной, ты за мной, ты за мной.
Մարտին Վարդազարյան, Խոսք Մուրադյանի, Մագաղաթներ. Համերգի ավարտին Սոնա Յար և Թամզարա, մշակում Կոնստանտին Պետրոսյանի։ Սոնա Յար, Սոնա Յար,
Hey, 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 hey.